Ինչպես գիտեք, Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում անցկացվեց Հանրապետության նախագահի ընտրություններ։ Ես ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության քաղաքացիներին, որոնք ակտիվորեն մասնակցեցին Հանրապետության նախագահի ընտրությանը։ Ընտրական օրենսգրքի համաձայն Հանրապետության նախագահի նախնական ընտրության նախնական տվյալները կենտրոնական ընտրական հանձնաժողովը ներկայացնում է ոչ ուշ, քան 24 ժամ հետո, ընտրություններից հետո։ Դա նշանակում է, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը տվյալները պետք է ներկայացնի այսօր մինչև ժամը 20:00։ Բայց հաշվի առնելով մեր ժողովրդի հետաքրքրությունը նախագահական ընտրություններին, կենտրոնական ընտրական հանձնաժողովը ցանկացել է ավելի վաղ ներկայացնել Հանրապետության նախագահի նախնական արդյունքները, ընտրության նախնական արդյունքները։ Տեղամասային ընտրական հանձնաժողովներից տարածքային ընտրական հանձնաժողովները ստացել են բոլոր տեղամասերի արձանագրությունները։ Այդ արձանագրությունների հիման վրա մենք պատրաստել ենք Հանրապետության նախագահի թեկնածուների նախնական արդյունքները։ Ես ձեզ կներկայացնեմ յուրաքանչյուր թեկնածուի կողմ քվեարկած քվեաթերթիկների թիվը։ Ստեփանակերտ քաղաքում Վիտալի Բալասանյանին կողմ են քվեարկել 8712 ընտրող, Բակո Սահակյանին 15103 ընտրող, Արկադի Սողոմանյանին 266 ընտրող։ Ասկերանի շրջանում Վիտալի Բալասանյանին կողմ են քվեարկել 3943, Բակո Սահակյանին 5027, Արկադի Սողոմոնյանին 47 ընտրող։ Ադրուտի շրջանում Վիտալի Բալասանյանին կողմ են քվեարկել 991, Բակո Սահակյանին 6037, Արկադի Սողոմոնյանին 29 ընտրող։ Մարտակերտի շրջանում Վիտալի Բալասանյանին կողմ են քվեարկել 3795, Բակո Սահակյանին 5719, Արկադի Սողոմոնյանին 54 ընտրող։ Մարտունու շրջանում Վիտալի Բալասանյանին կողմ են քվեարկել 4138, Բակո Սահակյանին 7390, Արկադի Սողոմոնյանին 156 ընտրող։ Շահումյանի շրջանում Վիտալի Բալասանյանին կողմ են քվեարկել 71, Բակո Սահակյանին 1448, Արկադի Սողոմոնյանին 1 ընտրող։ Շուշեի շրջանում Վիտալի Բալասանյանին կողմ են քվեարկել 717, Բակո Սահակյանին 1847, Արկադի Սողոմոնյանին 11 ընտրող։ Քաշաթաղի շրջանում Վիտալի Բալասանյանին կողմ են քվեարկել 497, Բակո Սահակյանին 4150, Արկադի Սողոմոնյանին 20 ընտրող։ Երևան քաղաքում տեղակայված ընտրական տեղամասում Վիտալի Բալասանյանին կողմ են քվեարկել 103, Բակո Սահակյանին 374, Արկադի Սողոմոնյանին 9 ընտրող։ Ընդհանուր հանրապետությունում Վիտալի Բալասանյանին կողմ են քվեարկել 22967 ընտրող, որը կազմում է կողմ քվեարկած ընտրողների թվի 32.5%-ը, Բակո Սահակյանին կողմ են քվեարկել 47095 ընտրող, որը կազմում է ընդհանուր կողմ քվեարկած ընտրողների թվի 66.7%, Արկադի Սողոմոնյանին կողմ են քվեարկել 593 ընտրող, որը կազմում է 0.8%։ Ինչպես ես սկզբում նշեցի, սրանք Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահի ընտրության նախնական տվյալներն են։ Վերջնական ամփոփ տվյալները ձեզ կներկայացնենք հուլիսի 22-ին, մինչև ժամը 20:00։